Գագիկ Ծառուկյանը շարունակում է հանդիպումները Արմավիրի բնակիչների հետ։ Մուսալեռում խնդիրները շատ են։ Առաջարկ Հայաստանին ծրագրով ընտրություններին մասնակցող Բարգավաճ Հայաստան կուսակցության առաջնորդը վստահ է, միասնաբար ու միայն համառ աշխատանքով է հնարավոր արդյունքի հասնել։ Եկել եմ լսեմ, տեսնեմ ոնց են գյուղի մեծերը, ինչ հարց կա, ինչ խնդիր կա։ Ծառուկյան, ուրեմն մեր գյուղը սպորտային գյուղ է։ Այո։ Էսի մեր սպորտ զալն է, Այո։ հա։ Էս էլ մեր համայնքապետարանն է։ Այո։ Գյուղապետարանն է։ Էս քանդած է։ Հա։ Հիմա մենք սաղ վերանորոգում ենք մեր Ոնց գյուղապետարանը ոնց կլինես վիճակում։ Հա, սենց է։ Գյուղատնտեսությամբ զբաղվում են մարդիկ ու ինչով կարում է։ Մեր հիմնական ուժ որ երեխեքը սպորտով զբաղվում են։ Հիմա սպորտ զալը գործում է։ Չէ։ Այնքան որ մաքրել ենք ակուրատնի մենք որ եկել ենք այդպես մաքրել ենք, դասավորվել ենք, գույք բան չունենք։ Այսօր մեր ուզածը որ ունենան կարող սերունդ, որ երեխաները փողոցից կտրվեն, որ գնան պարապեն, եթե ինքը զգաց որ պարապելով ուժը ավելանում է, կարող է չեմպիոն դառնա Հայաստանի, աշխարհի, համ մեր ազգի պատիվը բարձր կպային, համ էլ կունենան կարող սերունդ։ Կարող սերունդ, կարող ապագա, չկարող սերունդ, ուրեմն ապագա չկա։ Պայքարը թմրամոլության դեմ պետք է լինի բոլորի խնդիրը։ Ակտիվ աշխատանքներ է իրականացնում մարզաշխարհը հանուն առողջ սերնդի նախաձեռնությունը, որի հանրային կազմակերպիչները մեր օլիմպիական, աշխարհի ու Եվրոպայի չեմպիոններն են։ Թմրամոլությունը, որը տարածվում է, մանավանդ երիտասարդների մոտ ամենի շատ, դա չարիք է, ազգովի պետք է դրա դեմ պայքարենք, ստեղծել ենք մեծ հանձնաժողով, որի ղեկավարն էլ մեր օլիմպիական չեմպիոն Արտուրը եւ կանելի չեմպիոններ, որ հիմա կազմակերպում են միջոցառումներ, խոսելով, բացատրելով, որ դա անկում է տանում երիտասարդություն, դա ապագա չի տանում։ Չեմպիոններ ենք ունեցել, գավաթները, հիմա գյուղապետարանում է։ Այնա բլած տրակած։ Մի հատ էլ այցելենք զալը։ 30 տարի է գյուղում ոչ մի պաշտոնական մարդ չի եկել, որ ասենք ինչ-որ մի հարց տանք, ասենք պատասխանը ստանանք։ Մեր գյուղի անունից կարելի ասել, որ իմացեք ձեր կողքն ենք։ Շնորհակալ եմ երբաջան։ Մեր հիմնական նպատակը որ երեխաները փողոցից կտրվեն, որ զբաղմունքի տեղ ունենան, կարողանան զբաղվել պիտանի մարդ դառնալ։ Մարզադահլիճից դուրս գալուց անմիջապես հետո փոքրիկ Մուսալերցուն Գագիկ Ծառուկյանի խորհուրդը սպորտով զբաղվելու մասին է։ Մենակ ձեզի հեռախոսով եմ տեսել։ Կանը ոնց է։ Աբրահամ։ Պարապում ես։ Հա։ Ինչ ես պարապում։ Ֆուտբոլ։ Անպայման ձեռդ բոքսել պարապել։ Եղավ։ Եղավ աղբեր։ Իսկ ճանապարհին իրեն ողջունող կանանց ԲՀԿ առաջնորդը մեծարանքի խոսքեր է ասում, նշում հայ կանանց յուրահատկության մասին։ Բարև ձեզ։ Մեր հայ կանանք տարբերվում են աշխարհի բոլոր կանացից։ Իրենց զբաղվածքով, իրենց աշխատասիրությամբ, իրենք որպես մայր, որպես կին, որպես կեսուր, որպես տատիկ, ձեզ առողջություն, երկար տարիներ կյանք, Աստված թող պահպան լինի բոլորին։ Մուսալեռում մարդիկ հետաքրքրված են Հիսուսի արձանի շինարարությամբ։ Գյուղացիներից մեկը հայտնում է իր ընտանիքի օրվա ավետիսն ու հետաքրքրվում մեգանախագծով։ Դա ազգովի են կառուցում, որ բոլորն էլ մասնակից լինեն, որ թորներդ էլ ասես ես մասնակցել եմ։ Գավրելը թորնիկ եմ ունեցել, պարոն Ծառուկյան։ Աշկտլուս Աստված բարի։ Մուսալեռն իր հերոսներին երբեք չի մոռանում։ Գագիկ Ծառուկյանին պատմում են նրանց պատմություններն ու միասին հարգանքի տուրք մատուցում պատերազմում անմահացած տղաների հուշաքարի մոտ։ Հանդիպումները շարունակվում են Արևաշատ համայնքում։ Այստեղ մարդիկ հիմնականում ջերմոցային տնտեսությամբ են զբաղվում։ 2100 բնակիչ ունեցող գյուղում գլխավորը ջրի խնդիրն է։ Ճանապարհները շատ խնդիրներ ունենք, բայց ամենամեծ խնդիրներից մեկը դա խմելու ջրերի, ռոռոկման ջրերի։ Ցանցը հին է շատ, պարոն Ծառուկյան, վթարները ահավոր շատ է։ Որ ամեն մարդ իր գործով զբաղվեր, այսօր մեր երկիրը այսօրին չէր լինի։ Եթե մարդը ոչ միտեղ չի աշխատել, ոչ մի փորձ չունենա, ոնց կարող է ղեկավարել։ Անպայման գյուղնախարարությունը պետք է բացվի, որ կարողանա հողը մշակվի, պետք է հասկանան, տիրապետեն, մասնագիտորեն գործով, ոչ թե միայն խոսալով։ Այդ խոսացողները թող մի հատ ասեն, կյանքում քարը քարին դրած կան, մշակած կան, ստեղծած կան, թող ասեն։ Այս գյուղի ժողովրդի քանի տոկոսն է վարկի տակ։ Սա 99։ Պետական պարտքը 15 միլիարդ է, ժողովուրդը ոչ մի բանից խաբար չի, այդ գումարը չգիտեմ որտեղ է ծախսվել։
բայց ժողովուրդն է փակելու։ Գագիկ Ծառուկյանին հարցեր ունեն նաև փոքրիկները, որոնք հետաքրքրված են սպորտով։ Մի հատ հարց եմ ուզում ցես տալ։ Դուք սպորտով զբաղվում եք։ Հիմա էլ այո։ Ուրեմն Ծառուկյանը մինչև այսօր պարապում էր, ու էլի այսօր ոչ մեկը Ծառուկյանի հետ չի կարա մրցի։ Նայ 170 կիլո, նայ։ Տեսա՞ր։ Արժեքավորն այս կյանքում բարի համբավն է, որը հիշվելու է սերնդեսերունդ, ասում է Գագիկ Ծառուկյանը։ Մնայունը գործն է։ Փողի չափսը չի, պաշտոնը չի։ Այլ արած գործն է, որ դա մնայուն է։ Մեր գյուղը սես բաների կարոտ է, էլի պարոն Ծառուկյանը։ Ախպեր հրավիրեք, խնդրություններից հետո հրավիրեք։ Դուք միշտ հրավիրված եք, իմացեք։ Հաջորդ կանգառը Պտղունք գյուղն է։ Գագիկ Ծառուկյանի անակնկալայցը գյուղացիների խնդիրները բարձրաձայնելու եւս մեկ առիթ է։ Ուզում են իրենց ձայնը տեղ հասնի ու լուծում ստանա։ Ոնց է։ Գյուղական կյանքով ապրում ենք։ Ո՞վ է գյուղին բան է տեղ դնում։ Գյուղին պողնովա, գյուղացին։ Սաման պողնովա, գյուղացին։ Արկա գյուղացուն հնարավորություն ունի, մարդն էլ աշխատի, համիրատունը պահի, իմել դարձել կարգավորի։ Այսօր գյուղերը խիա դադարկում, որտեղ ուշադրություն չկա, տիրություն չկա, մարդիկ չեն կարողանում իրանց մշակելով իրանց տունը պահեն, դա համար գյուղեր թողում գալցեն քաղաքամ, գնում են արտասահման։ Կարենը մեկ երեխա ունի, ասում է, եթե սոցիալական խնդիրները թույլ տան, ընտանիքը կդառնա բազմանդամ, իսկ մինչև այդ անմիջական զրույցի է բռնվում Գագիկ Ծառուկյանի հետ։ Քեզ դու այդքան լավն ար։ Գիտեմ կպատասխանես։ Մի քիչ գրոբ է ստացվել, բայց Ոչինչ, քո անունը ոնց է։ Կարեն անունս Եղազարյան։ Կարեն ջան, ուրեմն Ծառուկյանը բանվորի ընտանիքից է, աշխատողի ընտանիքից, պետք է մարդը իր անցյալը չմոռանա։ Մարդը ինչքան կամեցող է լինում, բարի է լինում, այնքան Աստված իրան շատ է տալիս։ Հանդիպման ավարտին Պտղունք գյուղի բնակիչները հրավիրում են Գագիկ Ծառուկյանին միասին մի կտոր հաց կիսելու։ Իզաբելլա Հովանիսյան, Ալեքսանդր Կիրոյան, Սիմիկ Մայիլյան, Էպիկենտրոն։